Մինչ մեկ հոսավակված ենք դերը բաշտելու, հիմա և աս մի քանի ամիսներ է իվեր աշխարհի ամենամեծ գիտնականները հավաքված են և ուզեն փնտրել մեր երկիր մոլորակեն դուրս ուրիշ ցայներ լսելու, հուսալով, որ ուրիշ մոլորակների վրա անչրվեդի մեջ, դիեզերքի մեջ դեղեր կան, որ ուրիշ ապրող էակներ կան։ Ամենավերջին արդիական հաղորդակցության միջոցները, հրթիռներ, արբանյակները գործի լծված են դուրս են ցան լսելու և անոնց հետ գաբի մեջ մտնելու համար։ Իրականությունն է, որ դուրս են, անչրվեդեն, հերույեն, երկինքեն ցայն եկած է աս աշխարհին բոլոր մարդոց։ Հիսուս Քրիստոս, Աստուծո միածին որդին, Աստուծո փրկությունը, լույսը հայտնված է բոլոր մարդոց առանց խտրության։ Միայն մարդիկ լսեն, մտի գնեն և հավատան։ Այո, Աստուծո պատկամ կա մեզի, ինք կուզե մեզի այդ հաղորդակցության մեջ մտնել, քանի որ մենք հաղորդակցության միջոցները խզած ենք մեղքի պատճառով։ Ադամ Եվա դրախտին եթեմի մեջ ամեն օր Աստուծո հետ բարեկամություն գնային, միասին գբդեին, գզրուցեին, լավ ժամանակ կանցնեին, մինչև անբահը, որ մեղանչեցին և ինքնին ծածկեցին, հեռացան Աստծո ցայնը չլսելու։ Անորամար Աստված բդդեցավ և հարցուց. «Ուր ես, Ադամ»։ Նույն Աստվածը այսօր նորեն ամեն երկիր, բոլոր աշխարհի վրա 7 միլիարդ մարդ, ուր ես, Ադամ, ուր ես մարդ, ուր ես գին, ուր ես զավակս, ես ստեղծեցի, իմ մատկերով ես ստեղծեցի, քեզ անմեղ ստեղծեցի, ուր ես հիմա։ Մեղքի պատճառով հեռացած, մորցած, բաժված, չես ուզեր հանդիպիլ Աստուծո քու ստեղծիչիդ, քու փրկիչիդ։ Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվավ, որպեսզի ամենով որ անոր հավատա չգործվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն դուրսեն անչրվեդեն ցան չի փնտրեք սիրելիներ։ Ցայնը եկած է մեզի, երկինքեն ցան մի եկավ։ Ադիգա է իմ սիրելի որդիս, անոր հավներեմ, անոր մտի գրեք։ Հիսուսը մարդոց փրկիչ աշխարհ եկած է, աբական հայտնված է մեղավոր բոլոր մարդոց համար։ Աստված երբ կխոսի Հիսուսի մասին, որովհետև մեզ գսիրե, որովհետև Հիսուս մեզ սիրեց, իր անձը մատնեց, հոժար գերբով մատնեց չարակոցնուն ցերկը դվավ, զինքը մերցնելու, խաչելու, որբեսի իր արինով, ով որ անոր հավատա չգործվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Հիսուսը ետք, Աստված ուրիշ մեկը պիտի չի գրգե։ Հիսուս վերջին միակ փրկիչն է, Աստծո ցայնը, մարգարեն, առաքյալը, փրկիչը, ստեղծիչը, ամեն մեղքերներով Հիսուսը միակ անձնավորություն է, որ գրնա մարդիկը փրկել իրենց մեղքերեն։ Միշտ բոլոր մարգարեներ, դարբեր տեսակ գրոնքներ, բաշտամունքներ, զոհեր, զավակ զոհել, մարդիկ իրենց զավակները զոհ գնեին Աստուծո, որ մնացածներու քրջա իբր չաստվածը։ Այդ բոլորը ոչինչ են, բայց Հիսուսի բերած փրկություն իրական է։ Աստծո սերը իսկական սեր է, անգերց հարազատ հավիտենական սեր է, որ բոլորին տարածված է։ Աստված մարդիկ միան չեն դրած, որ մի քանի միլիոն լավ մարդիկ, լավ ցայն ունին, եկեղեցիկ են, հասակնի լավ է, աչքերնի գույնը գաբույդ է, մազերնի տեղին է, քիչ մնալ ուսում ունին, անոնք երկինք թողեր տան, մնացած 7 միլիարդ ինչ կուզե թողելա։ Երբ Աստված կսե դերը չուզեր, որ մեկը գործվի, կնշանակե, որ Աստված այո մեզ ամենս կսիրե եւ ամեն մեկուս միջոցը կհասցնե, որ մենք լսենք եւ փրկվենք։ Հիսուսը Աստուծո վերջին պատգամն է։ Վերջին օրերու մեջ կաբրենք, ամբողջ մարդկությունը գիտի, անհավատներն ալ գիտեն։ Աշխարհը դեսակը զսպանագով լարված կորձիկ մնա, երբ զսպանագը որոշ ժամանակ է թուրնա պիտի գնա ամեն բան։ Մարդիկ գիտեն ադիգա, բայց ատկե առաջ Հիսուս պիտի գա, անոնք որ հավատացած են, անոնք որ փրկված են, Աստծո ցայնը լսած են, աբեդարանին հավատացած են, անոնք պիտի մտնան Աստծո թագավորության մեջ, հավիտենական փառքի մեջ։ Աստծո խոսքը գսե, Աստուծո վրայով գիտնալու բանը իրենց մեջ հայտնի է, վասնզի Աստված հայտնեց։ Աստծո խոսքը պիտի գարտամ առաջին Կորինթացիս, առաջին գլուխ, առաջին 3 համարները։ Բողոս
Աստուծո գամքովը Հիսուս Քրիստոսի արաքյալը լարու գանչված ու սոստենես եղբայրը, Գորընթոսի մեջ եղած Աստուծո եկեղեցուն, Քրիստոս Հիսուսով սրբվածներուն, սուրբեր լալու գանչվածներուն, այն ամենուն հետ, որոնք ամեն դեղ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը կգանչեն, իրենցը ու մերը, ցեզի շնորհք եւ խաղաղություն Աստուծո մեր հորմեն ու Տեր Հիսուս Քրիստոսը։ Եկեղեցին բատկամ բարևներ արաքյալեն Հիսուսի զարայող արաքյալեն, որ անքան սիրեց Հիսուսը, որ անոր համար իր կյանքը զոհեց ուրախությամբ, կարծեք սպասելով, որ մեծ բադիվիմը կարժանանա։ Հիսուս Քրիստոս եկեղեցին այսօր աշխարհի մեջ է, բայց աշխարհը չէ։ Ամեն կերպով աշխարհեն զանազանված է աշխարհի ընթացքին, մեղքին, հբարդության, գերձիկին, չարտին, ադելության, ցանկության չհետևիր։ Ադե եկեղեցին բզդիկ փունկը թվական բանով եթե բիդարնեք փոքրամասնություն, բայց այո, Աստված չուզեր որ մեկը գործվի, եթե այսօր հանգած 3 միլիարդ մարդ նույն դեղը, նույն ժամանակ իրենց եղած տեղի մեջ սեն ով դեր մեղակ ապաշխարենք Հիսուսը բրգիչ կընդունենք, ամենալ կընդունվին։ Աստված չսեր Ասկանդարի ուրայիկ ասկևերջ արևս թուրը կոծվեց, թուրը դագավին կոծ չէ։ Որքանադեն որ տուն ողջ ես, գրնաս լսել որպես մարդ շարժիլ ապրիլ հույս կա քեզ համար, բայց աղոթենք, որ այդ հույսը չի մարած, թուրը չի կոծված։ Մենք, մեր ընտանիքները, մեր ազգը, աս երկիրը, բոլոր աշխարհը լսեն, հավատան եւ բրգվին։ Այո, եկեղեցին դգար գերեվա, հաջախ ոչ աստեցիկ, ավելի անուն ունի, բայց զորությունը գրեթե գործընծուցած է, որովհետև դժբախտաբար այսօր շատ դեղեր, երբ որ եկեղեցի գծվի, արարողություն կհասկացվի, բայց բատկամ, փրկության բատկամ, մեղքի դեմ խոսիլ, մեղքը մեղատրել, ասել որ ամենը մեղք գործեցին, Աստծո փառքեն բացած են, եթե չապաշխարեք, ամենքը դա պիտի գործվի, Հիսուսը ասավ, աս խոսքերը շատ չեն լսվիր այսօրերուն, ամեն մարդ իր եղած վիճակի մեջ շատ գոհ է։ Աստվածաշնչյան գերբարան կգա, բայց Աստծո զորությունը հայտնի չէ։ Դգար են եկեղեցիները, աշխարհի հետ խառնված վիճակ կա, ընկերային ծառայության ավելի խումբերու կնմանին, կամ փարոյական սկզբունքներ շեշտող, կամ հոգեբանական քիչ բարձր վիճակներու առաջնորդող մարդիկը, ինչպես ընտանիք պետք է գազմեն, ինչպես իրար հետ հարաբերին, ինչպես գնան ավելի տրամշայր, ինչպես գնան իրենց անունը քիչ հավերժացնել, որ դերմը բողինցի մարվարին իրենց անունը կրվի։ Տրամը դուր սրահին վրա անունդ գտնեք, եւ շատ անգամ երբ որ գազագերբությունը ասեն, որ մեր գազագերբությունը չուզեր դուրսեն անուն տնել, քեզի շնորհակալություն կհայտնենք, բայց չենք կրնար ջագադին շենքին վրա կամ սրահին մեկ հայտնի դերմը կու նգարդ կամ արցանդ կամ անունդ գրել, տրամը ետ կառնե, ուրիշներ գտանի, որ զինքը երկինք կհասցնեն 7-րդ թարգմանեն։ Այսօր եկեղեցին անքան դգար է, որ մարդիկ հավատացյալներ են, եկեղեցին չեն ալ ագնազիր։ Այսօր շատեր գսեն, մենք Հիսուսը գսիրենք, բայց եկեղեցին բատկամ չունի մեզի դալիք։ Եվ այսօր շատ մարդիկ կան, միլիոնավորներ ցավով գսեն, որոնք եկեղեցի չեն հաջախեր։ Դունը գնստին, գսեն եկեղեցին իր բաշտոնը լավ չի գդարել։ Ես դունը գնստիմ, հերադեսիլով, դարբեր տեսակ արտիական հաղորդակցության միջոցներով, համացանցով, գարթալով, մդի գնելով, Բատկամ գդիկ գնեմ, սուրբ կիրքեն ընթերցում մդիկ գնեմ, գրանական կիրքեր կգարտամ, թերթեր կգարտամ, ինձի կփավե ադիգա։ Շատ եկեղեցիներ հավատքեն աշխարհած են, աշխարհի հետ բարեկամացած են, ավետարանի բատկամները ավելի ընկերային հոգեբանական դասախոսություններով վերածած են եւ ժողովուրդը կքնացնեն։ Ես շատ ցավ գսկամ, երբ որ եկեղեցին վեդերը բոլոր ժողովուրդին գսեն հավատացյալ ժողովուրդ, երբ որ գիտեն, որ վախով գսեմ, 90% ավելին հավատացյալ չեն, ավանդության համար եկած են, դեսնվելու համար եկած են, տրամ դալով վաղը թերթի մեջ իրենց նգարը բիտրի ադոր համար եկած են, բայց ոչ թե ապաշխարելու եկած են, ոչ թե իրենց մեղքերը խոստովանելու եկած են։ Եվ երբ որ փեմեն անոնց սկսվի հավատացյալ մարդը հանգիստում երթա, որ ինձի մեծ քարոզիչը, մեծ եկեղեցական հավատացյալը սա ինչ փերեր եք ինձ գսեք ապաշխարը։ Երկրորդական դեր ունի ապաշխարությունը, երբ որ Հիսուսը ասավ, եթե չապաշխարեք, ամեն կդալ վախով գսեն, բայց իրական է, պետք է զգուշացնենք,
Մենք մեզի զսկուշանանք, ուրիշներն զսկուշացնենք։ Ոչ թե որ մենք վերի արդիցորեն ենք իբր նոր հայտնությունը։ Սուրբ Գիրքի մեջ գրված է հավատարմությամբ փոխանցեք, մարդիկ թող գիտնան, որ եթե չափ աշխարհեն, դժոխք պիտի երթան, պիտի գործվին, Աստված չուզեր, բայց պիտի երթան, որովհետև Աստված չի գնար մեղքին անտուժել։ Եթե Աստված բոլոր մարդոց բարեխոսությամբ մեկ մեղավոր երկինքը առանց ապաշխարելու մտցնե, վիրուսի երկինք ալ գմտնա։ Ոչ, Աստված թույլ պիտի չի դադիգա շատ հստակ գրած է։ Այսօր որքան դգար ժողովուրդ կա մեր շուրջը, որ ժողովուրդը վերածված հոդերու նման քնացած ուրախ ենք, մենք մեր վիճակենքով ենք, մեզի մի խանգարեք, մի մխտեք, մեզի թերթիկ մի դակ, մեզի ապաշխարե մի իսեք, ինձի ըսված է, որ ես ամեն գիրագետ ասկան կումար գպերեմ, մի քանի անգամ ոչկար գմորտեմ գամ, ակաղա գամ, ինչ որ է, արդեն ամեն բան աբոհով է, դա գրվրա մի լակաջիկ, և մեզի գարկիլեն ավետարանը խոսերը, երբ որ ավետարանը պարիլուր է որոնց համար, անոնց համար, որ գործված են, անոնց համար, որ մեղքերու անցանքներու մեջ մեռած են, ամենամեծ արաքյալները ասին, որ իրենք մեղավոր են, փրկվեցան, եթե անոնք փրկության պետք ունեին, որ Հիսուսի հետ քարեցին ամիսներ, դարիներ, տուն եւ ես ով ենք, որ ասենք ես փրկության պետք չունիմ։ Ինչ է եկեղեցին իսկապես, շենքը չէ, որքան եկեղեցիկ եւ սուղ արժող գառույցը լա։ Եկեղեցին Հիսուսի արինով կնված փրկված մարդոց խումբն է, որ կհավաքվին դերը բաշխելու, ավետարանը քարոզելու, Հիսուսի քարոստին սպասելու։ Տեղական եկեղեցին, դիեզերական եկեղեցին մեկ միավորն է։ Անորամար Աստծո խոսքը է Գորոնտոսի մեջ եղած եկեղեցի, Բեյրութի մեջ եղած եկեղեցի, Հարավի մեջ եղած, քաղաքներուն անունները դվեք, Երևանի մեջ եղած, ինչ ասեք, եկեղեցին, դեղական եկեղեցին, բայց դիեզերական Հիսուսի եկեղեցին մեկ մասը, մեկ անդամն է բոլոր աշխարհի վրա դարածված։ Մեկ Քրիստոսի անունով անհատներ, փրկված անհատներ, Հիսուսի անունը կգանչեն, մեկ հավատք, մեկ սեր, մեկ սիրտ, Աստուծո սերը, մեկ հույս, Հիսուսի քարոստը։ Հիսուս մերավ եկեղեցին համար, Աստված կսիրե եկեղեցին։ Ուրեմն ամենին առաջ եկեղեցին, ինչ է եկեղեցին, շինություն մնե։ Մատթեոս 16:18-ի մեջ կգարտանք Ես քեզի գսեմ, տուն Պետրոս ես, այսինքն ժայր վեմ, այս վեմին վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս, դժոխքին թռները զանիգա պիտի չհաղթեն։ Այս վեմին վրա, ոչ թե Պետրոս անունին վրա, Քավլիցի, Պետրոսի վկայության վրա, որ տուն ես Քրիստոսը, կենթանի Աստուծո որդին։ Աս է եկեղեցին հիմը շինությունը, որում վրա Հիսուս շինեց իր եկեղեցին եւ դա գավին կշինե մինչեւ իր քարոստը։ Վկայությունը Քրիստոս կենթանի Աստուծո որդին վկայությունը։ Եթե Պետրոս անցը լար, որ եկեղեցին հիմը Պետրոսը լար, ինչպես ոմանք կսեն, Հիսուս նույն Պետրոսին ճիշտ այդ հոսակցութենեն քիչ ետքը, երբ որ իր մատնվելուն, իր չարչարվելու մասին ասա, որ պիտի առնեն, պիտի չարչարեն, ասանք պիտենեն, պիտի մեռնի, մեկ կողմ կանչեցին, ասանք մեծ մարդը բադանի խրատ տալով ես, ինչ չոջխություն գնես կոր Հիսուս, ինչ մեռնիլ, ինչ բան, տուն թակավրես, մենք արեդդ պիտի թակավրենք, ադակ պաները միտկետ մի անցներ։ Եվ Հիսուս ան Պետրոսին, որ վեմ ես ասա, որ անունը կնշանագե, վկայությունն է, որ վեմ է ոչ թե մարդը, Պետրոսը եթե վեմ լար, գիտեք ինչեր լավ Հիսուսին։ Հիսուս այդ նույն անցին մի քանի վարգան, մի քանի ժամ ետ կլեսավ Եդիս կնա սադանա։ Քավլիցի, ուրեմն եկեղեցին, եթե Պետրոսի վրա է, հիմա Հիսուս սադանա ասավ, եկեղեցին սադանա է Քավլիցի։ Բայց ասկը նշանագ է, որ մարդը փոփոխական է։ Մարդիկ իրենց միտքեն եկած բաները գնեդեն, բայց Աստծո բաները Աստված կվստահի անոնց, որ հավատարմաբար կհնազանդին։ Ուրեմն 5 դագարանի մեջ մենք գիտենք, որ Աստված կհայտնվեր ուխտի դաբանագի մեջ, հետո դաջարի մեջ, նոր դագարանի մեջ Աստված մարդագերտ շենքի մեջ չի բնագիր։ Գործկարակերոց 17-24-ի մեջ կգարտանք
Աստված, որ աշխարհը ստեղծեց, անոր մեջի բոլոր բաները, անիկա երկինքի ու երկրի դերն լալով, ոչ ցերակոց դաջարներու մեջ կփնագի, ոչ ալ մարդոց ցերկով գվաշտվի, բանի մը գարոդի բես։ Աստված ցերակոց բաներու մեջ չէ որ կփնագի, այլ մարդոց սրդերու մեջ կփնագի։ Աստծո խոսքը գսե դուք չեք գիտեր, որ դուք Աստծո դաջարն եք եւ Աստծո ոգին ձեր մեջ կփնագի։ Ասե եկեղեցին, ամեն մեկ հավատացյալ Հիսուս Քրիստոսի անով լվացված ինքը առանցին եկեղեցի մնե, բոլոր եկեղեցի մարմինին մեկ անդամն է, Աստծո հոգին անոր մեջ կփնագի։ Ադե եկեղեցին։ Մենք կգարտանք նաեւ առաջին Կորինթացիս 3:9-11-ի մեջ Վասնզի մենք Աստուծո կորձագից ենք, դուք Աստուծո մշակությունն եք, Աստուծո շինությունն եք, Աստուծո շնորհքին չափով, որ ինձի դրվեցավ, իմաստուն ջարդարավենին պես հիմ տրի, բայց անոր վրա շինողը ուրիշ է, միայն թե ամեն մեկը թող զգուշանա, թե ինչպես կշինե, վասնզի մեկը ալ ուրիշ հիմ չգրնարդնել դրվածեն զատ, որ է Հիսուս Քրիստոս, եթե մեկը այս հիմին վրա կշինե, ոսկի, արձատ, պատվական կարեր, փայտ, խոտ, եղեք, ամեն մեկուն կորձը հայտնի բիդելնա, քանզի օրը Երևան պիտի հանե, վասնզի գրագով պիտի հայտնվի, եւ ամեն մեկուն կորձին ինչ տեսակ լալը գրագը պիտի փորձե։ Հիսուս Քրիստոսի անվան վրա հիմնված եկեղեցին այդ գառուցն է։ 5 դագարանի մեջ Աստված հայտնվեցավ առաջ ուխտի դաբանագի մեջը, որ փույսերը շինված, փամբագե շինված, գդորներով, գերբասներով շինված էր եւ անասունի մորտերով։ Հետո դաջարը եկավ, դաջարը շինված էր քարե եւ փայդե, լիբանանի ընդիր եղևիներեն եւ դաշված պատրաստ քարերը, որ երկար դարիներ ամիսներ դեվեց, մինչեւ ամեն մեկ քարը ճիշտ հարմար ցավով դաշվեցավ, շինվեցավ։ Եկեղեցին հիմա մարդու շինվածը չէ, այլ Աստուծո շինությունը մարդիկ անձեր, որոնք պատրաստ են Հիսուսի ծառայելու, Հիսուսը վկայելու։ Փրկված մարդոց խումբն է եկեղեցին, Աստծո խոսքը շատ հստակ կնե։ Մարդիկ մեզ գտեսնեն եւ Աստծո խոսքը, Աստծո կյանքը, Հիսուսի կյանքը մեր մեջ գտեսնեն։ Ադե եկեղեցին, ամեն մեկ անհատ առանցին, հետո բոլորը հավաքապար։ Արդյոք երբ մարդիկ հիմա ներս մտնան դուրսեն, անաբաշխաններ, մեզ ամենեգուն եթե հանդիպին, կամ կորձի մեջ, կամ վաղը, կամ միսոր, մեր վարվելագերբեն, մեր համեստութենեն, մեր ճշմարտության համար արդար վգաներ ըլլալեն, մեր առօրյա կյանքը դեսներով, բիդսեն աս մարդը, աս գին, աս քույր, աս տղան, աս աղջիկը Հիսուսի գնման։ Եթե հիմա Հիսուսը խոսելար, այդպես պիտի վերաբերեր, այդպես պիտի խոսեր։ Պիտի չի պարգանալ, պերանեն աղդոտ խոսքեր պիտի չեր լային, իր անձնական շահը պիտի չի պնդրեր։ Ամեն մեկս մեր անձը ասպես կնենք, որովհետև մենք հիմա հոս շատ հոնարությամբ կսեմ, անարժանությամբ կսեմ, ամեն վերստին ծնած հավատացյալ եկեղեցի մնե, ինք իր մեջ խորան մնե, որ պետք է Հիսուս Քրիստոսը ցորացնե, իր վարմունքով, իր կյանքով, իր ամեն մեկ արտահայտությունով, ամեն մեկ բզդիկ քայլով։ Մարդիկ պետք է դեսնան քրիստոնյա հավատացյալ խումբի մեջ Աստուծո փառքը դեսնեն եւ Աստծո փառքն։ Դարձյալ եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Կողոսացիս 1:18-ի մեջ կգարտանք։ Անդիգա է, այսինքն Քրիստոս, մարմինին, այսինքն եկեղեցուն գլուխը, որ սկիզբն է, մերելներեն ընտրանիկը, որբեսի ինքը ամեն բանի մեջ նախապատիվ։ Քրիստոս եկեղեցին սիրեց, իր անձը մատնեց, խաչվեցավ, մեռավ, իր արյունը թափեց, հարություն արավ։ Հիմա եկեղեցին գլուխը ինքն է, հիմնադիրը ինքն է, հիմը ինքն է, այդ Հիսուսը հոգիով հոս է։ Ամեն մեկ հավատացյալի սրտի մեջ մեզ առաջնորդելու, որ շիրակ կյանք ապրենք։ Այս աշխարհեն դուրս հանված մարդոց խումբ ադե եկեղեցին։ Հունարեն բառը, որ էկլեզիա գսե, ադե որ եկեղեցի բառն է, դուրս հանված, աշխարհեն դուրս հանված։ Աշխարհը
իրավունք կփնտրեն, աշխարհը հբարդեն, աշխարհը ցանկության հետևը գերտա, աշխարհը գահոյեն, գմերցնեն, աշխարհը ինչ կնե, մեզի չի հետաքրքրել, գծավենք։ Մենք անոնց պես էինք, առաքյալը գսե, մենք անոնց պես էինք, բայց Աստված մեզ դուրս հանեց, իր արյունով լված իրեն զավակ ըրավ։ Ասե եկեղեցին, ապաշխարած ասաշխարեն դուրս անված մարդոց խումբը, Աբրով մարդոց խումբ, Քրիստոս գլուխն է, շատ անդամներ կան, դարբեր պաշտոններ ունին, բայց մեկ գլուխ կա։ Առաջին Կորինթացիոց մեջ կհանդիպենք աս գլուխներուն, պաշտոններուն, դարբերության եւ զանազանության։ Առաջին Կորինթացիս 13-րդ գլուխի մեջ են գտեսնանք 12-րդ գլուխ 11-ն 12 համարները։ Քանզի ինչպես մարմինը մեկ է, շատ անդամներ ունի, այն մարմինին բոլոր անդամները, որոնք շատ են, մեկ մարմին է, նույնպես Քրիստոսն։ Վասնզի մենք ամենս մեկ հոգիով, մեկ մարմինը լալում գրդվեցանք, թե հրյաներ, թե հեթանոսներ, թե ձարաներ, թե ազատներ, ամենս ալ մեկ հոգի է խմեցինք։ Վասնզի մարմինը մեկ անդամ չէ, հավա շատ։ Եթե ոտքը ասե, որովհետև ես ցերկ չեմ, մարմինեն չեմ, ոչ տանով այն մարմինեն չէ։ Եթե ագանց ասե, որովհետև ես աչք չեմ, մարմինեն չեմ, ոչ տանով այն մարմինեն չէ։ Եթե բոլոր մարմինը աչք լար, լսելիքը ուր բիդելար, եթե բոլորը լսելիքը լար, ուր բիդելար հոդոդելիքը։ Բայց իմ Աստված անդամները դրավ, անոնց ամեն մեկը մարմինի մեջ, ինչպես ինք ուզեց։ Աբա եթե ամենը մեկ անդամը լար, մարմինը ուր բիդելար։ Բայց իմ անդամները շատ են, մարմինը մեկ։ Չգնար աչքը սերցերքին, տուն ինձի պետք չես, ոչ թարցյալ գլուխը ոտքերուն ինձի պետք չեք։ Մանավանդ մարմինին այն անդամները, որոնք շատ դգար Երևան ավելի հարգավոր են։ Մարմինին այն անդամները, որոնք հավետ անբադիվ լալ գսենք, անոնց վրա ավելի բադիվ գտնենք, անոնց վրա ավելի բադիվ գտնենք, այսպես մեր անվայելուչ անդամները ավելի վայելչություն ունին։ Մեր վայելուչ անդամներուն պամը չէ, բայց Աստված մարմինը բարեխառնեց ու բագասություն ունեցողին ավելի բադիվ դմավ, որբեսի մարմինի մեջ երկբարագություն չլա, հապա անդամները միևնույն հոգ ունենան իրարու վրա։ Եթե մեկ անդամը նեղություն գրե, բոլոր անդամները գներվին անոր հետ։ Եթե փառավորվի մեկ անդամը, բոլոր անդամները ուրախանան անոր հետ։ Արդյոք Քրիստոսի մարմինն եք, մասնավորապես անոր անդամները, Աստված եկեղեցի մեջ դրավ մեկ կանիները, առաքյալներ, մարգարեներ, վարդապետներ, հրաշքներ, բժշկություններ, բարգևներ, օգնություններ, կառավարություններ, լեզուներ, ավետար, դեսակներ դրավ, որբեսի ինք փառավորվի եւ բոլոր մեր մարդոց, մեր շուրջը գտնվողներուն վրա Աստուծո փառքը հայտնվի։ Բժշկությունով, պատգամով, այցելությունով, հիվանդ այցելելով, ձերմ ուրախացնելով, մեկը որ երկարադեն լոկանք չեր արած, ատմեց մայրիկը լոկցնելով, մազերը սանտրելով, անգե օրնություն առնել, օգնել, ամեն մեկս կանչված ենք մեր անգունի մեջ, ասե, եկեղեցին Քրիստոսի մարմինը։ Կարևոր է, բայց նախ եւ առաջ Հիսուսի պատկանել, փրկվել, Հիսուսի մեջ լա։ Աստծո խոսքը գսե Քրիստոսի մեջ ամեն բան նոր գլա, նոր ստեղծված գլանք, որովհետև Աստված ամեն բան հիները անցավ գսե, ամեն բան նոր գնե։ Ամեն մեկ հավատացյալի համար աս համարը ճշմարտություն է, Քրիստոսի անդամը լալ փրկվելով։ Ոչ թե տրամդալով, ոչ թե բարեբաշխությամբ, ոչ թե միայն ժողովներով աջախելով, լավ էր, սիրեցի, կողմ մնացի, երկնալ լավ էր, քիչ աղոտ կերգարեցավ, քիչ քարոզը ասվես էր, ատ չէ սիրելիներ։ Կարևորը անհատ ամեն մարդ պետք է ատվգայություն ունենա, որ ինք Հիսուս Քրիստոսը որպես անձնական փրկիչ ընդունած է, այսինքն անգե առաջ կնշանակե, որ ինք ընդունած է, որ ինքը մեղավոր է։ Եթե մեկը մեղավոր չէ, ինչու փրկիչ պիտի փնտրե։ Մեղավորը լալու գիտակցություն, խոստովանություն, զղջում, Հիսուսը սրդի մեջ ընդունել, անոր արյունով լացվել, գլա եկեղեցի անդամ Հիսուս Քրիստոսի մարմինը։ Երրորդ եկեղեցին Քրիստոսի հարսն է, ինչպես կգարտանք Եփեսացիս 5-րդ գլխու մեջ 29-32 համարներ, ամբողջ գլուխը հրաշալի է, բայց կգարտանք ադոնք։ Վասնզի մեկը պնավ իր անձը չադեր հավա գսունոցանե ու գխնամեզ անիգա, ինչպես դերնալ եկեղեցին։ Վասնզի մենք անոր մարմինին անդամներն ենք, անոր մարմինեն, անոր ոսկորներեն։ Ասոր համար
մարդը պիտի ցկե իր հայրը ու մայրը եւ իր գնոջ պիտի հարի, երկուքը մեկ մարմին պիտի լինեն։ Այս խորհուրդը մեծ է, բայց ես կզրուցեմ Քրիստոսի եւ եկեղեցին վրայով։ Մարդիկ թող ամուսնանան, ընտանիք թող գազմեն, շատ լավ է, բայց հոս արաքյալը գխոսի Քրիստոս երկնավոր փեսան եւ ամեն ճշմարիտ հավատացյալ, որ եկեղեցին մեջ է, որ եկեղեցին է արդեն ամեն մեկ անհատ հավատացյալներ խումբը, ամեն մեկը հավաքապար եւ առանցին Քրիստոսի հարցն են։ Քրիստոս ամեն մեկս անչափ սիրեց, որ մեզ իրեն հարց ունենալու համար հոգևոր իմաստով իր անձը հոժարեցավ մերցնել, իր արյունը թափել, ձալրվել, նախատվել, ապտակներ, թուքեր, ամեն բան քեզ եւ զիս իր հետ ունենալու հավիտենական սիրո գաբի մեջ։ Ասը, որ եկեղեցին է եւ ամեն մեկս պետք է աս եկեղեցին անդամ լինենք։ Շենքին չէ, գազམ་ագերբության չէ, հարանվանության չէ, անունին չէ, սովորության չէ։ Հիսուս Քրիստոս մեր փրկիչը, մեր երկնավոր փեսան, որ պիտի կա հարցը իր կով դանելու օրը։ Հարցը պետք է հնազանդ լա, հարցը պետք է սուրբ լա, Հիսուսը սիրող լա, մնայուն սիրո վիճակի մեջ լա։ Գնաք պատկերացնել հարցը, որ դուն կա երրորդ օրը արդեն մամային դունը երթա, ասե որ չախորժեցա, ջաշեն չի սերեցի, խոսակցությունը չի սերեցի, քիշերը անգողինի մեջ գխրգար եւ այլն եւ այլն։ Ոչ։ Երբ Հիսուսը գսիրենք, անիկա մեր փեսան եղած է, մենք անոր հավատարիմ բիդնանք։ Մեկը, որ բոլոր երկինքի փառքը, թիրքը, ամեն բան ցկեց, մեր ոտքը եկավ, իր արյունով մեզ ամեն մեկուն համար խաչին վրա մերավ, որ անոր հավատանք չգործվենք, հա հավիտենական կյանք ունենանք։ Եկեղեցին շատ նուրբ հարց է, ամեն մեկս պետք է ուշադրությամբ այդ կյանքը ապրենք։ Երկրորդ Կորինթացիս 6:17-ի մեջ գրեցնանք. Անհավատներուն հետ օդարախան լզագից մի լակ, ինչ մասնակցությունը արդարությունը անօրենության հետ, ինչ հաղորդություն ունի լույսը խավարին հետ, ինչ միապանություն ունի Քրիստոս Պելիարի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալ անհավատին հետ, ինչ հարմարություն ունի Աստծո դաջարը գուրքերու հետ, դուք կենտանի Աստծո դաջարն եք, ինչպես Աստված ցավ, անոնց մեջ պիտի փնագիմ, անոնց մեջ պիտի կալեմ, անոնց Աստված պիտի լամ, անոնք ինձ ժողովուրդ պիտի լան։ Ասոր համար ելեք անոնց մեջ են, զատվեցեք կսեդերը, բիրց պանի մի տպչիկ, ես ցեզ պիտի ընդունիմ, ես ցեզի հայր պիտի լամ, դուք ինձի դրակներ ու աղջիկներ պիտի լաք, գսե ամենագալ դերը։ Ուրեմն այո հալածանք կա, այո նախադինք կա, այո հարցումներ կան, որքան կվճարեն ցեզի, ընդամեղակ աբաշխարեցիք, գծաղրեն, գնախադեն, ցերկ կանեն, երբեմն ավելորդ փորձություններ գտնեն, դու մեզ փորձելու համար։ Սովորաբար առաջ որ աբաշխարած չէր, ընկերներդ կնստեն, կխոսեն ամեն դասակնուտի շուրջ, հիմա հանգած նստած դեպ մեմնագնայից, որ մեկը դեղմը մխտած է քեզի, կամ կավատը թարցուցած է, կամ բնակը գոդրած է, կամ գերագուրը թապած է կեդին, և հիմա կսպասե, որ տուն ինչ բիդնես։ Եթե հինը ըլլայիր, հավանապար տունա իր բնակը բիդի գոդրեիր, կիտին պերանինա բիդի զարնեիր, պաներ մնա բիդի գոդրեիր, պերանը դեր խոսքեր բիդի ըլլային, հիմա մարդը քեզի քննուտենեկ անցն է, հոգևոր քննություն թուրսեն անաբաշխարը, բիդի գրնաս at բոլորընել, բիդի գրնաս ժբիդով մսել, վնաս չունի եղբեր, վնաս չունի, դերը քեզ օրն է, զարգավ քեզի խայդարա գրավ, սխալ պաներ խոսեցարկում ասի, բայց տուն հիմա բիդսես դերը քեզ օրն է, այո, ադե օրնությունը, եթե մենք հավատարիմ մնանք Հիսուսի, որ մեզ սիրեց, անորոմար իր անձը մատնեց, հոգևոր վարդապետության հավատարիմ պետք է լինենք։ Եվ սրբությունը կատարելակործենք Աստուծո վախովը։ Աստուծո խոսքը դարձյալ մեզի գսե Փիլիպեցիս 2-ի մեջը 2:2 Իմ ուրախությունս դուք լեցուցեք, նույն խորհուրդ ունեցեք, միևնույն սերը ձեր մեջ ունենալով, մեկ շունչ, մեկ մտածմունք։ Ասե, որ հավատացյալներս իրարու հետ պետք է ունենանք։ Թուրքիներուն հետ երբեմն ավելի լավ գվարվենք, հոգևոր գծությունենք ինստինկտից, բայց երբեմն մեր ընտանիքի մեջը քիչ մը նախանց, քիչ մը մրցակցություն, քիչ մը առնվիլ, քիչ մը բարևը զորավոր չէր, դերևս խեչ մարդը չի լսավալ, անցավ գնաց, եւ ուրեմն շուտ մը գարնվենք, շուտ մը գվիրավորվենք, բայց Աստված
շուզեր, որ այդպես շարունակենք, այլ հավատարիմ լանք, որտեղ եկեղեցին սուրբ է, հարցը հնազանդ պետք է Հիսուսի, այդ սերը մնայուն է, հավիտենական է, եւ Հիսուսի սերը, եթե իմ սրտիս մեջ եւ քո սրտիդ մեջ կա, իրար պիտի փնտրենք, իրարու պիտի օգնենք, պիտի չսպասենք, որ դու հեռացայնես, աղաչես, որ հիվանդ եմ կամ նեղության մեջ եմ։ Սուրբ ոգին մեզի պիտի հայտնե, որ քնամ եկած այցելե նայել ինչ կա։ Եւ ցերկե դեգածը պիտի նույն անդամներն եք։ Այսինքն ցերկը, ոտքը, ինչպես կարտացին քիչ առաջ, եթե իրար հետ չի կորզակցի, ինչ մարմին, ինչ կրնա անել։ Եթե ցերկը փամը արած կկալե, բայց ոտքը սահի ինա։ Եթե հանգած անգյուն բիտարնա եւ աչքը գուրնա, ինչ օգուտ կունի այդ մարմինը, ինքսինքը ժխտած կլա, ինքսինքը բզկտած կլա։ Այսօր եկեղեցին այս աշխարհի մեջ է սուրբ է եւ պետք է սուրբ մնա։ Աշխարհը պետք չէ խառնված լա։ Հիսուսի անտեպ սերը պետք չէ բաղած մնա, սրբությունը խաթարված կլա։ Աշխարհը, այո, մեջն ենք, մեր բարդականությունները գնենք, մեր դուրքերը գուտանք, մեր այցելությունները գնենք, բայց կարևորը Հիսուս, որ մեզ սիրեց, իր անձը մատնեց, անոր հավատարիմ պետք է լանք։ Հոգևոր վարդապետության հավատարիմ պետք է լանք։ Հիսուսի հնազանդ պետք է լանք։ Ավետարանեն դուրս չելնենք։ Չափանիշը ավետարանն է սիրելներ։ Եթե մեկ անգեղծությամբ այս աշխարհի մեջ 21-րդ դար արդիական միջոցներ, գիտություն, հոգեբանություն, ամեն բան Գարտա Սուրբ Գիրքը աղոթելով դեր ինձի ցուցուր ինչ պետք է անեմ, ասինչ հարցի մեջ ինչ որոշում պետք է առնեմ։ Քեզի հոգեբանը բան մգսե, բժիշկը մասնակետ ուրիշ բան մգսե, տրացի ուրիշ բան մգսե, դպրոցի մեջ դնորեն ուրիշ բան մգսե։ Սուրբ ոգին ցանին բդգրե, քեզի պիտի առաջնորդե։ Ամենեն դգարը մեր մեջ, նոր աշխարհած հավատացյալը, շիդակ քայլեր պիտի եթե ավետարանին Հիսուսի հնազանդ մնա, ասեով դեր հայտնե ինձ իքուգամքը, երթամ թե չերթամ, խոսիմ թե չխոսիմ, քեզի շիդակ պիտի առաջնորդե, որ իրեն հավատարիմ մնանք, մինչև իր քալուստը հավատարիմ մնանք, երբ որ Հիսուս կա, որպես մեկ մարմին, մեկ միություն, մեկ եկեղեցի, բոլոր հավատացյալները զինք թիմավորելու պատրաստ լինանք։ Այսօր գոչ կա մեզի ճշմարիտ եկեղեցին անդամ լինելու։ Հիսուս իր կյանքը տվավ խաչին վրա, որպեսզի ամենով որ անուն հավատա չգործվի, հա հավիտենական կյանք ունենա։ Եկեղեցին հավատացյալներու միացնելու համար Հիսուս միություն քարոզեց չկացած, որպեսզի մեկ լան, որպեսզի սատանան չխարփարե զանոնք, որպեսզի հավատարիմ լան։ Այդ Հիսուսը հիմա հոս է։ Մեզի համար նույն աղոտ կգնե, նույն զորությամբ, եթե միան հնազանդենք, եթե միան մտի գնենք, սիրեցեք զիրար, Հիսուս խոստացավ, երկի մեջ կերկենք, սիրեցեք զիրար, բայց իրականի մեջ արդյոք միշտ այդ սերը կմնա, թե ոչ երբեմն խնամիական, անձնական, բզդիկ վիրավորանք, 10 դարեր աչ քեզի փամը սածեր, հանգած միտքդ կուկա, հանգած սերը գնայս, որ վաքսեցավ, մրցակցության վերածվեցավ, սերը ներքիչ ժամանակ կա։ Արնելիքի, դալիքի, խոսակցության, ընկերային իրարու չի հասկանալու ամեն հարցերը մեկ տոն տնենք։ Հիսուս կրնա այսօր կալ։ Եթե Հիսուս այսօր կա, գամ եզում եկը, որ մեկ ժամ վերջ վստա Հիսուս պիտի կա, երթամեգուն տուրը զարնե $10 դարի կես շուտ ինձի դուր։ $10 դունես ա կեսի գուդամ, ան պոլարը կեսի տողլա, ես մեկ ժամեն պիտի երթամ։ Այդ հոգեբանությամբ ապրենք, օգնենք, ծառայենք, վկայենք, զինար սիրենք, Հիսուսը սիրենք։ Զոհենք, զոհվենք, Աստծո այս մեծ սիրույն առջևը սպասենք Հիսուսի հայտնության երջանիկ հույսին, որ շատ մոտ ադենեն պիտի կատարվի։ Վերջերս գիտեք, որ երբ որ սիրտը շատ հոգնած լա, իրեն գնա նոր սիրտ դեղատրել, բայց պետք է անան գնա, որ արյունի եւ մգաններու ներքին գազմվածքը իրարու համապատասխան է, այլապես եթե ոևէ սիրտ մհանենք եւ տնենք եւ եթե իրեն հարմար սիրտը չէ, մի քանի օր, մի քանի շաբաթ երբ ամեն բան կփճանա եւ այլևս ներիկ փամը չենք ունենալ։ Ուրեմն բժիշկներ իմացան հիվանդ մգարիվանտանոցի մեջ սիրտը չափազանց հոգնած էր այլևս քիչ ժամանակ կրնար դոգալ կորձիկներով տեղերով եւ կսպասեին դեղը լուրը կա, որ այդ դեսագեն սիրտը լա։ Եվ լուրը եկա, որ ուրիշ քաղաքի մեջ adank սիրտ մգա երդասարտ մնա ամեն բան շատ լավ է հարմար է եւ մեռած է։ Անմիջապես ինքնաթիռով հելիկոպտերով բժիշկ օգնականը կացին, այդ մերելին սիրտ արին, մասնավոր սարեցնող կորձիկներու մեջ, գացանելու մեջ դրին եւ գվերաթարնային, որ հիվանդանոցը միշտ հիվանդը կսպասի արդեն կորձողության սենյակի մեջ է, արդեն
մերած քրեթե մերած սիրտ հանած են բժիշկները փոսը պատրաստել պիտի փերեն եւ պիտի զետերեն ջամփան ինքնաթիռ արգաջան տիվեցավ եւ բժիշկնալ օգնականնալ սիրտնալ ամեն բան բջացան եւ atkhերջ մարդը թեր սիրտ կսպասե որովհետեւ ուրիշ միջոց չունի եւ անշուշտ ասիրտ իրեն չի հասավ Հիսուս նեղավորին գուտա նոր սիրտ հինը գահանե նորը գտնե իր սիրտը գտնե սուրբ սիրտ եւ Հիսուս արգաջիզո չերտար ով որ ուր որ երբ որ Danke, ով դեր մեղավոր եմ, ները, սիրտս կեզի գուդան, փոխե իմ սիրտս, Հիսուս նոր սիրտ գուդա, նոր սեր գուդա, նոր նվիրում գուդա, նոր մակրություն գուդա, նոր չափանիշ գուդա, ամեն բան կփոխվի, ամեն բան նոր գդլա, նոր ստեղծված, ամեն բան նոր գնե Աստված, ան ճշմարիտ հավատացյալի, որ անգերձությամբ Հիսուսը փրկիչ կընդունի, նոր սիրտ, նոր կյանք, իր փառքին համար Եթե գամ եկը, որ դա գամիր այդ նոր սիրտը չունի, հիմա գրնա նստած տեղսել այով դեր, մեղավոր եմ, սիրտս կեզի գուդամ նոր սիրտ դուր ինձի, նոր կյանք դուր ինձի, հավիտենական կյանք, որ երբեք պիտի չառնվի, Հիսուսի դված օրհնությունը մեկը չի գրնար առնել, ոչ սատանան, ոչ աշխարհը, ամեն բան։ Այսօր այդ Հիսուսը ամեն մեկուց տրան արջև գտած է ուզեն ներս մտնել, զորացնելու, սրբելու, ուրախացնելու, իրեն գաբելու նոր սիրտով, նոր հավատքով, նոր նվիրումով, մինչև իր կառուցքը։ Ամեն։ Ով դեր կուդանդ մեջ կառչևետ կխոնարինք, փառք կուդանք քեզ այդ մեծ սիրուն ժողովրդյան համար, որ երկինքեն երգիրի չար եւ մեզի վես դգար մեղավոր մարդոց համար քու անքին արունը թափեցիր որպես ամենով, որ անոր հավատաց չգործվի, հավիտենական կյանք ունենա։ Խնդրեմ դեր, որ բոլոր փրկվածները ասխումբի մեջ այսօր դուն ավելի նորոգ ես, քեզ ավելի գաբես, որ միայն քեզմով, քեզի հետ ապրենք, քեզ սիրենք, քեզ վգայենք, քեզ պարապանենք, օրինակ լնանք մարդոց մեր շուրջիներուն, եթե պետք է մեր իրավունքներն ազոհերով, որովհետև մոտ ադենեն պիտի կաս, ուզես, որ մենք քեզ թիմավորելու պատրաստ լնանք։ Ամեն մեկ անդամը թուն բադիվով արժանացուցած ես բզդիկ կամ մեծ իր գոչումն ամետ զարայելու։ Շատ անդամներ, բայց մեկ մարմին, մեկ եկեղեցի, խնդրեմ դեր, որ այդ եկեղեցին հոս, լիպանանի մեջ, աշխարհի ամեն դեր բոլոր ասկերեն, թուն հավատարիմ եւ հաստատ բայես, եւ բոլոր անոնք, որ դագամի միացած չեն, այսօր, քանի դեռ ուշ չէ, միանան այդ ճշմարիտ եկեղեցին, հոգեվոր շինության, փրկվածներու խումբին, որպես երբ որ կաս լեցուն սերքերով ամենս կարենանք ուրախությամբ քեզ դիմավորել, այդ սուրբ օրվան ամենս թուն պատրաստ է, քու փառքիդ համար, ամեն։